Կառավարությունն այսօր որոշեց կրճատել կառուցապատման շինթույլտվություն ստանալու համար օրենքով սահմանված 137 օրը։ Այժմ այդ գործընթացը կտևի ընդամենը 27 օր։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի գնահատմամբ ԵԱՊՍ կբարելավեն բիզնես միջավայրի պայմանները։ Կոռուպցիոն ռիսկերն են մեկնվազեցնում, որովհետև այդ համապատասխանն է ձեռնարկությունների կամ գերատեսչությունների չփումը հնարավորինս արդեն կրճատել ենք։ Նախարարը կառավարության քննարկմանը ներկայացրեց նաև Սևանալիճի կենտրոնական գոտում կառուցապատման համար նախատեսված տարածքների գոտևորման նախագիծը։ Կառավարության նիստի ժամանակ այսօր քննարկվեց օրակարգային ևս 33 հարց, որից հետո վարչապետ Տիգրան Սարգսյանը նախարարներին հատուկ հանձնարարականներ տվեց պետության քաղաքականությունը ներկայացնելու գործում լինել ավելի ակտիվ և հանդես գալ հրապարակային ելույթներով։ Այսպիսի աշխատավոճը ստեղծում է իհարկե լուրջ անհարմարություններ մեր ընդդիմախոսների համար։ Արդյունքում նրանք կիրառում են շատ հայտնի մեթոդ, նա պրովոկացիայի մեթոդն է։ Մեզ վերագրում են բաներ, որ մենք չենք ասել, և սկսում են պայքարել այդ երևույթների դեմ։ Սա վարչապետի բնորոշմամբ մի նպատակ ունի։ Հասկանալի է, սա քաղաքական պայքարի ձև է, նպատակն է վարկաբեկել իշխանությունները։ Նարինե Իրիցյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՓ։